Başlıyız kezden antrel. Bayer pentanları falan da etsin antrel. Esol. Hiç mi nazesa vurgam zeri baş damın işte erenikse. Kemoranak zeri ula xoreri masi. Zara üçüne zeri amar helen nor askse. Nor sen yakum nestat xosum eng? Dur seykav? Denem? Raman neri gransman matiyana çıka? Amu meylek girmanı sabagamış. Meylor? O yes meylne bilen çarın. Կպատրաստվի ես սաղ պատվելու եմ մելույը։ Քարդեզը ցույց տուր։ Մոտոսը, մոտոս։ Ցույց տուր։ Չհասկացա։ Չհասկացար, հա? Նավերն ուրանիլ, կոգդա բիժալ։ Երկու րոպեից այդ քարդեզը մոտոսի անի։ Երկու րոպեից։ Հազելի վախտ, մետ էղեմ կսես քարդեզը, Սամոյս պանը մի մացար։ Հա, հասեց աստիճանների մոտ էղը տետրը։ Տարեն դեղ է տրելի, ես իշկենեց ու ես տղեն։ Եթե չեկավ ասեց, կզեկուց եմ հաստատ, թո արդեն ուրիշ մարդիկ զբաղվեն իրանով, ինչ իմանաս ինչ ինֆորմացիա է դուս հանում։ Արիկ, հմի եթե դու չսես ինչ խաղարկեն ես, չիշտ կյանի որ կեզնով ուրիշ մարդիկ զբաղվին։ Մենք չենք տոնի որ ստեղից ինվորմացիա դու սկա, հասկցար։ Ինչ ինվորմացիա պտե դու սկա։ Հարցեր մի տուր։ Հել է սա։ Սա տեսնի մով ես դու կարիկ։ Կարվա դու կարի� Եթե կարտան պետ չի, տվեք տանում ձամ։ Դո էշ մետ տեղ մեջ չես էրտա։ Ոչ մի պարամունք։ Էլիքս եմ, եթե հեմի մեզի պանչսիր, կեզնով ուրիշ մարդի կզբավին։ Ասկցար, չենք թորնի որս ամեն ինչ ասպես մենա։ Հոսա գարի։ Բարդենյանը կանչում է գարիքին։ Գնա։ Ենա տես ինչ կսե հետո կկաս։ Հզուշույթ եմ։ Հաշայ, հաշայ։ Աստավից, սատիս։ Կարիկ, ես լիտի։ Կարիկ, եթե դու չասես ես ինչ խաղերեն, ես կեզ կտանեմ հրամանատարի մոտ։
Ասա, լսում եմ, Գարիկ։ Այդ ո՞նց հասկանանք։ Մտնում ես Մուսայելյանի մոտ, տետերը կորում ա։ Հետո հանկարծ հայտնվում ա աստիճանների վրա։ Հա՞։ Ասա, խոսա։ Գախնիկ, հա՞։ Լավ։ Պարոն գնդապետ, մտա իմ սենյակ, տեսնեմ սննդամթերքի ստացման Մատյանը չկա։ Իմ սեղանին էի դրել, որ գնամ սնունդ ստանամ։ Մի վարկյանով դուրս եմ եկել, նորին ներս մտել։ Մի վարկյանով դուրս ես եկել ու այդ ժամանակ մեկը մտել է կես վարկյանով իր գործ արել, դուրս է եկել, հա։ Ուրեմն շատ անփույթ ես, Մարկարյան։ Պարոն գնդապետ, հերթապահի ցուցակի իր մոտ է, կարան գնանք սնունդը ստանանք։ Սնունդը սենց թե նենց կարա կստանաք, հարցը դրանում չի։ Հարցը դու շատ լավ գիտես ինչումնա, այդ ցուցակը չպետքա կորի։ Այդ փաստաթուղթ ա ու շատ գաղտնի փաստաթուղթ։ Այդ սննդի քանակի միջոցով կարան իմանան, թե զորամասում քանի զինվոր կա։ Հասկանում ես ինչ եմ ասում, Մարկարյան։ Ինձ այդ ցուցակը պետք ա։ Գտնես, բերես, ներկայացնես, դուրս չի գալու այդ զորամասից։ Լսում եմ։ Լսում եմ։ Ասա թող գան։ Ազատ ես, Մարկարյան։ Լսում եմ։ Արի, Վարդանյան։ Պարոն գնդապետ, ավագի ընդհասմամբ Վարդանյան։ Ասա, Վարդանյան։ Պարոն գնդապետ, Գարիկը իրան մի տեսակ տարօրինակ ապահում։ Անընդհատ ինչ-որ կարևոր մատյաններ են կորում։ Մտել է Մուսայելյանի սենյակ, տետերը վերցրել։ Հետո այդ նույն տետերը գտել են միջանցքում աշճանների վրա։ Քարտեզի մասին տեղեկ ես։ Մեր տարածքի քարտեզը չկա։ Այդ էլ է իր մոտ։ Չհասկացա։ Էդ ինչ գործ ունի իր մոտ։ Ասա թող գա։ Լսում եմ։ Պարոն գնդապետ, այս քարտեզը ի՞նչ գործ ունի քո մոտ, զինվոր։ Քո հետ եմ։ Ինձ սպա ես տվել։ Ո՞վ ա տվել։ Ազգանունը չեմ հիշում։ Գնա գտեց սպային ու ասա թող ներկայանա։ Արագ։ Լսում եմ։ Քեզ բան, ո՞վ ա տեսել, որ սպան զինվորին քարտեզ տա։ Սուսիկ ջան, մելյոն ա եկել։ Հա՞։ Հա, ծավը տանեմ։ Լավ ապրես։ Բարև Մելո, ո՞նց ես, հոգես ընդեղ շատ չեն նեղացրել, ամեն ինչ նորմալ ա, գիտես չէ, ես քանի օրը շատ շուտ էի գնում տուն, հա, մնա ինչ անեի, ամեն օր դառը սուրճ էի պատրաստում, մտածելով թե երբ ա դուրը բացվել ու դու ներս մտնես, այդ մրդոյին դեռ չեմ բերե, չէ, շատ լավ ա, տեղն ա դրան։ Մելո,
Առանց քեզ նենց տխուր էր։ Տրիկով եմ տիրանեկը։ Հա։ Լավ էլ դե։ Դու աղջիկ ջան, խոդ փորձանք չես։ Այդ քիչում բարամբյուր կեղնին ճիշտ կորցնես քեզ։ Ճեղավսպես պիտի ճորությունը քիչում շատ տամ, որ այդ չվարժվես։ Ոչինչ, դու իմ հետ լավ եղի, թող ես իմ ճիշտը կորցնեմ։ Մի ծիծաղի, հա։ Ելեք, ելեք, ես իտանիմ չես, դես կլող դու դես, իշտ դե ավտոյով չես, բայս դու ոտով է կլողը դու դես, ելեք. Բայս լավ ավեսով գյաբրլամիշ եղար, գիտես? Ես գյաբրլամիշ չեղա։ Այն մարդ կելեք գյաբրլամիշ եղար։ Ասում եմ գյաբրլամիշ չեղա, ուղակի ինկա։ Լավ է գյաբրլամիշ եղար, ինկա, հա։ Ասում եմ գյաբրլամիշ չեղա։ Ասում եմ գյաբրլամիշ եղար, դմպոցը դեկավ խճի։ Գյաբրլամիշ չեղա։ Մեղմցնեք, ուղագին գա, դիկ ինգներ չէ, դիկ գյաբրլամի շեղնել է։ Չես խոսում։ Լավ, լոշվար։ Ոչ էլ լոշվեց։ Այն մարդ լոշվար, լոշվար, լավ է լոշվար։ Թույլ կտակ դիմել պարոն գնդապետ։ Ասա բժշկ։ Այդ իրանից ոչ մի լուրջ բան չի ներկայացնում։ Ասացին, որ սովորական բարձրախոս է։ Եվ որ ականջակալներ կան է, որ վրաները բարձրախոս լինում։ Այդ դրանց վրայի ծապոկաց։ Վարդանյան, դու կճշտես, թե հետում նա կզեկուցես։ Լսում, ուրիշ բան կա ասելու։ Երրորդ Վաշտից էլ կարևոր փաստաթղթեր են կորել։ Ոյ քեզ բան։ Թույլ կտաք, պարոն գնդապետ։ Արի։ Պարոն գնդապետ, շարքային։ Ուր են սպան, որ քարտեզը քեզ է տվել։ Չկա, չգիտեմ, որ Վաշտից է, սա Վաշտերը Մանեկը։ Ինչ ես խոսում, զինվոր, հասկանում ես ինչ ես խոսում։ Էդ որ քարտեզն է, պարոն գնդապետ։ Մեր տարածաշրջանի։ Սպայա տվել քեզ այդ քարտեզը։ Ճիշտ այդպես։ Լսի զինվոր, եթե չես ուզում հայտնվես անցակալի վայրում, ասա ինձ, թե որտեղից ես վերցվել ու ինչի համար։ Վարդանյան, դու կճշտես, թե հետում նա ու կզեկուցես։ Լսում եմ։ Ապրես զինվոր, քեզանից հետախույզ դուրս կգա, չէ՞ Բշտիկյան։ Պետք է ավելի լավ աշխատի, ավելի զգոն, ավելի… Թե չէ արդեն ամբողջ զորամաս ընկել է հետևիցդ։ Թող իրանց դաս լինի, որ ավելի ուշադիր լինեն փաստաթղթերի հետ։ Թե չէ մինչև հիմա Ենոքյանը չգիտի, որ իր քարտեզը չկա, ոչ զեկուցել է, ոչ բան։ Հաջորդ հանձնարարության ժամը մենք կասենք, հիմա գնա, բայց գաղտնիությունը կպահես։ Կասես, որ ամեն ինչ շատ լուրջ է ու հնարավոր է քեզ տանեն հարցականության։ Հա, մեկ էլ այն ինչ որ վերցրել ես կբերես, կներկայացնես Բշտիկյանին։ Պարզա զինվոր։ Դեք точно։ Ազատ ես։ Լսում եմ։ Դե ձեզ տենամ, սպաներ ու զինվորներ։ Հա, մենք էլ կասես Մարգարյանը գա այդ սննդի ստացման ցուցակը վերցնի։ Լսում եմ։
Տղեք, ես փոքր բարձրախոսի մասին բոլորդ եք լսել երևի։ Հա, սաղսե իմացել ենք։ Բշտիկյանը ասեց, որ սա ինչ-որ մեկի ականջակալից օգվել ընկել է։ Ես ճիշտ ասած չհասկացա այդ ինչ բանը, բայց մոտավորապես տենց մի բան ասեց, էլի։ Հիմա կարող է ձեզանից ինչ-որ մեկի ականջակալից ասա օգվել ընկել։ Դե բայց իհարկե չէ։ Պարոն Վարդանյան, թույլ կտաք դիմել միա։ Հա, ճանաչեցիր քոննա։ Ասում եմ, բայց Մելիք Սեթյանին երբ են բերելու մեր վաշտերի, տենց, այդ, հա։ Ջավշան, իմ ասածը քո ասածի հետ ի՞նչ կապ ունի։ Ես բան եմ հարցնում։ Ես ումնա։ Դե ոչ մեկին էլ չի էլի երևի։ Արամ Վարդանյան, բայց իսկականից երբ են բերելու։ Ճիշտ ասած այդ հարցը ինձ էլ է ուզում։ Ուզում, ա, ուզվի։ Գժվեցիք, յա։ Ես էլ կորը կբերեն, էլի։ Մեծ ոնց որոշվեց, որ իրան պետքա տեղափոխեն մեր Վաշտպան Վարդանյան։ Բայց ոնց որոշվեց, ինչի քեզ չեն կանչել, խորհուրդ չեն հարցրել, այտենց ոնց կարելի ա, յա։ Ժամանակավոր են բերելու իրան։ Ժամանակավոր, հա, պարզա։ Մինչև հրամանատար կբերեն։ Հա, ժամանակավոր։ Իսկ ներեցեք, ինչքան ժամանակավոր։ Կարիկ, ձեր կարող է համի, կան մեզի սաղի սավակեն տանի։ Ուր տանը։ Մյուսիմ։ Դե գցենք տանեն միտե զալոժնիկ պայն։ Может быть. Сах сарказ. Пеш չէ կարի։ Արայ քո չարը տոնեմ, այ քո հոր ասում մեռնեմ։ Ես հələ պետք է գնամ տուն, ողջարներից պետք է տանեմ սարը պահեմ։ Հիմա ասա տնակ եթե գալու ենք գլխի չարը տենամ, էլի, յա։ Է բայ ես աբեր պետք է գնամ ամուսնանամ։ Է, դու լի չամուսնացար։ Չէ, լուրջ եմ ասում, ես գիտեի արդեն ամուսնացել ես։ Եթ քեզ ելը գժանով չտարա։ Լա, վերջ։ Իդ դրին հանգիշներիդ որ էլ հարցեր չտանք։ Վասիլը։ Դու վրա միկրոֆոն եղել է։ Հա, բայց ջարդվել է։ Բան չի չէիր ասում։ Ում ասեի։ Ոնց։ Կես բերան խից են չես անեմ, գիտես այդ միկրոֆոնն ենք մանգալ ես քանի օրը։ Բայց ես ինչ իմանայի։ Վարդանյանի մոտ է, կվերցնես, որ կարանաս ինֆորմացիա փոխանցես։ Եթե ես ինֆորմացիա փոխանցեի, ես ինձ կանայի, որ ոչ մեկ դա չէիք իմանա։ Այդ կանայի շատ գաղտնի։ Դե հասկնանք, կնչի գաղտնի չես ենե։ Ստեղ գաղտնիությունը դկանել պետք չէ։ Ինչ որ կենես կամանջերի հովանուտակ կենես։ Եթե այդպես չենեիր, մի շուտ բանից մեկուսացրել էին քեզի։ Դու զասեմ։ Ոչ պետք է չոսկիտե չխապնվես։ Դու իսկական շպիոն չես։ Ոնց հիմա այդ գարիկը շպիոն չի։ Այ այ մարդ, ասինք չէ էլի։ Ետ ես մա ասինք, ոնց որ ինքն է բացահայտի։ Պարզ է, որ ժրամանատարս էլ որ մեզնից կախնի պահես։ Դու էլ լավ ես էր, որ մեզի չես է։ Եթե մեզիս էիր, կամանձիրը չէր կրնա ստուգեր մեր զգոնությունը։ Այդ օրը մարել քեզից չենք նեղենա։ Հետախույզը պետք է ավելի զգուշ եղնի։ Հասկացաք, չէ՞ ինչ դենեք։ Մեզ էս հաղթանակը պետ չէ։ Մի եկա մարդ ենք, որպես բաները հետևից չենք ընկնի։ Ա գիտենք, որ ուժեղ ենք, կռանք կրենք, բայց մեզի պետ չէ։ Հեչ մարդու, հեչ բան չունին կապացելու։
Պանչկա, թող սեն որ երկրորդ դաշտը կրվա։ Այս աշխարհում ավելի կարևոր բաներ կան։ Հասկացանք, չէ՞ իրար։ Հա, հա, հարշկո, մինավժան, կուրբան քեզի բա։ Հաչերդ տոնն հարշկո։ Հասկանալի է։ Լավ, քեզեք։ Զգաստ։ Ազատ։ Մինասյան կանգնի շարք։ Մրցույթի մասնակիցները երկու տողանով շարվեն։ Համբարձում, էլի քեզ մեջ գցեցիր այդ տղա։ Լավ էլի, պարոն Վարդանյան, ես եմ մասնակցեմ, էլի։ Ինչքան մրցույթալնում, միշտ ստվերում եմ մնում։ Լավ, կմասնակցես, հարց չկա, ստվերում չես մնա։ Բայց եթե հանկարծ վարժությունը լավ չես կատարել, այ այն ժամանակ կիմանաս ինչ անժակում ստվերում մնալ։ Հարց չկա։ Մնացածը լրացնեն շատ։ Դեպի շարա հրապարակ։ Քայլով մարշ։ Ձախ։ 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 Աջ ձախ։ Ձախ։ Լուջան կարելու ենք, չէ՞ ջիգերջան, մեր պլան մրսեցնելու ենք։ Ուժեր եղար, կկարես։ Բայց առաջ տենց չէիր ասում, է՞ Մելոջան։ Առաջ ուրիշ էր կրդոս, հեմի ուրիշ է։ Դավայ մգան տակցրեք։ Ուշադ իր եղեք տղեք, ցույց եմ տալի վարժության ձևը։ Մի ձերը որ օգնում է, մյուս ձերով է շարունակում վարժությունը։ Պարզա։ Ճիշտ այնպես։ Որ վաշտը շատ միավոր հավաքեց, ճանաչվի հաղթող։ Երկրորդ վաշտ Եֆրեյտոր Ջամշեյան։ Ես եմ։ Մոտեցիր գիրին։ Լսում եմ։ Sur ton boule à la dérive, balance ton vieux mec trop cool à la dérive. Tu veux du bif, plein de bif, c'est par ici. Viatch, faut qu'on baisse vite, arrête ton man ici. Il m'a acheté que m'y avoir nerveux. Il y a quelques doigts là. Իրեք միավոր պակասը հավաքել։ Պաստոր են հաղթողը ճանանչվում։ Բա ես, պարոն կապիտան։ Դու էլ ես ուզում մրցես համբարձում։ Ճիշտ այդպես։ Լավ, որ ուզում ես մրցես, մոտեցի գիրին։ Մենք ինչ կարանք անենք։
Եթե 3 հատ բարձրացրեցիր, ձեր վաշտը ախտելու է։ Հա? Արա։ Հա։ Դասը սա աննորմալ ինչ եկավ իրեն մեջ գցեց։ Malino. Kes kani ankamasin. Vor petka esi kerveng. Abats. Inch abats. Chelesetsir vor asets es ankam petka hartanake irans telvi. Vay kezi ban chem haskanum. Hima khaga arats er, ha? Ha, khaga arats er. Puf ara. Puf. Ամեն տեղ քո զալատոն ունես, արա հմբո արա, հուզողով չի։ Հա որ չորդ վաշտը հաղթերը իրենց ինչ կտար։ Եսին։ Հա հասկանում եմ, որ ամեն ինչ ուզում ես անես Սամոյի համար, բայց իրենց հաղթելով ոչ մի բան չէր փոխվի։ Կարող է եվ ոչ բան չփոխվիր, շատ հնարավոր է որ ոչ բան չփոխվիր, բայց դե սպես նստելն է ճիշտ չէ, էլի։ Ինչ, սպասենք Սամոյի երկ տանին, հա։ Ես գիտեմ մի բան, որ մտնելին դրեցին, տանելու կտանեն։ Աբջան, Սամոնոր գնաց ուրիշ չաստ, մարից հեռու կյանի, ըդի է ամենավատը։ Դե չէ մեզ ինչ կա, մենք այսօր ստեղ ենք, եկուց էլ ենք ստեղ, մյուս օր էլ ենք ստեղ, այստեղ մի օր եմ զորացրվին կեր տանք, չէ։ Ծոտ է, ես էլ սիրային պատմություններից բան չեմ ասնա, բայց մի բան եմ գիտեմ, որ ճիշտ չէ, որ տղեն ու աղջիկը իրարից հեռու կյանի։ Դե բայց հալալ է, չէ, Համբելովի, Սարակին ուժեղծել է։ Հենց ես ասում, սրտիցը տարուն է, չէ կատվում, որ այդ աննորմալը խառնվեց։ Չէ, ես մի ավելի կարևոր բանի մասին մտածեմ, ավելի աշխատող։ Ես չլնեի, երկրորդ վաշտը մեկից մեկ պարտվելու է։ Հա, լուրջ եմ ասում, մեզ Գինոսյանը հայ-հայր արդեն ուզում էր ասեր երկրորդ վաշտը պարտվել է, այստի կլինի դիմեմ, պարոն կապիտան, ասեց դիմի, ում գավ կրակը։ Կարինե ջան, Փիսիկ ջան, ինչի՞ չես ուտում, կեր։ Քե, մերսի։ Մերսի որնա, կեր, էլի։ Մերսի։ Արջան, բայց որ դու ստեղ չլինեիր, ես չգիտեմ ինչ էի անելու առանց քեզ։ Բայց ես վաղվա ձեր չեմ գալու։ Սի՞։
Դե, որովհետև գնում եմ Մոսկվա, պապայիս մոտ։ Ո՞նց։ Բայես։ Էй, ասում եմ, բայես։ Չիլի պապատ գազտե։ Չէ։ Բայ ի՞նչ կամ վաղտով ես գնում։ Չգիտեմ, մի 3 ամսով կգնամ կմնամ, նա արդեն պարզ կլինի։ Դու հաստորեն ես քեզ 3 ամիս չեմ տենալու։ Կարինե։ Հասուս։ Արի արագ։ Ստե վրա են տալի։ Դե արեք ասեմ է։ Բախ։ Յա, ես պղերը բղթի կավաչ, հա։ Եգիք, եգիք ասեմ։ Սերեն իշ կասիկ։ Ahmet Ali'ye çuçu kadıydı. Ye. Ve geçler. Hadi koyacağım ve geçersin ben. Şeyli. Bedenik geliniz. Geliniz teşekkür ederim. Ha gelirim. Kiçer. Çe. Ben şeyli. Karine nakını Moskva. Ya. Et iş ver ben sesim ara. Yet. Bağ. Երգեր բախտով։ Դե մի 3 ամիսը հաստատա, հետո չգիտեմ, կամ կգա կամ կմնա։ Ահա։ Եա դե իմա ինչ անենք, ըմբո ջան, դու արդեն եկա տղայս, հասկանում ես, որ մենք բան չենք կարանենք։ Դե բայց դա ախր ես շատ եմ սիրում իրան, է։ Ես հասկանում եմ, բայց ինչ անենք։ Ռոզան, կարաս ինտերնետով շփվես։ Ճիշտ ես, Գարիկը։ Կարաս ինտերնետով շփվես հետը։ Բա որ ընդեղ մի հատ ուրիշ տղա իրան տենա ու սիրա արվի։ Արխեն էլի չի սիրա արվի։ Աստից խաբարություն կուղարկենք իրանց դվոտ, կյաժերին կասենք սաղ տոշնի կլնի, դու մի մտածի։ Դե դավայ, վերկաց, վերկաց։ Դենց չի լնի, այնք ինձ կմորանա։ Արա եթե մորանա, ուրեմն դու ես մեղավոր։ Քեզ անընդհատ հիշեցնել տուր, անընդհատ կապի մեջ եղի, ինձ արա չմորանա։ Դե վեր ելի, ով դու խիզախ պատանի։ Ե, կարող է համոզեմ արա, թվար։ Նման այդ ու աղերը վեգալ եմ, սիրոն հետ էր ուղարկ եմ սրանրը սրտինարը։ Շետ։ Մինասյան, Էլեքսեթյանը գալիս է մեր բաշտ, տղեկին հավաքի, նա այդ հերություն բան չլնի։ Նորմալ ընդունում եք, ինչ ասի անում եք, հակաճառել բան չլնի։
պետք է եղե սախ կանոնակարգի սահմաններում եղա հագաճարը չի անի։ Բայց ինչի՞ պիտի կանոնակարգի սահմաններում չլինի Մինասյան, հա՞։ Մինասյան, քեզ քիչ ամնացրի, հանգիստ ծառայի, գնա ծնողներիդ հասի։ Հասկացա՞ս, չէ՞։ Գլխիդ մի օին չբերես։ Հա, վերջ։ Չես տես լարված է, հանգիստ եղի քիչ։ Ես էլ եմ լարված։ Համար լարվել չկա, ուշադիր կենի խոսալուց, ամեն բառը մտածված սկսեք ու ամենակարևորը ուստավով, եղա։ Տղեք Մելիքսեցյանը պիտի կամեր Վաշտամին։ Համբելո ջան, ինչ է եղե։ Սիմ է։ Կարինեն ամի իրեկ ամսով գնեմ Մոսկվա, դրա համար թթվսր է դեմքը։ Լավ, այդ մասին հետո։ Եսեք եմ ինչ կսեմ։ Կոնֆլիկտներ չենք ստեղծի, շնորհքով, հարգանքով այդ տղուն կընտունենք։ Չենք թողնի, որ ինքը թերությունը տեսնի, ասա հետո նոր մենք վերածնենք։ Մենք հենց սկզբից ըմբես դենենք, որ թերություն չեղնի։ Հասկացա՞նք։ Հարսկո մինոժո, հարսկո կուբոկես։ Ինչ է իրենել պահարանին։ Չէ՞ հեմը պարոն ավագլետը։ Ո՞նց չէ իրենը։ Իմ աչքով տեսա։ Ուղղակի ձերքս էի դրել։ Մի հակաճառի։ Դուք գտաք դիմել պարոն Ավակլեյանը։ Աշտը շարված, հա՞։ Ճիշտ է, այդպես հենց էլ կուզեիս էի։ Ես հերթապահը ինչի՞ չի ներկայանում։ Եկ այստեղ կանգնիր, ես որի՞նչ։ Պարոն Ավակլեյանը։ Բանը։ Իմ ասելուց հետո ես ներկայանում։ Արտենյան օրապահը թեմվել էր պահարանին։ Կարող եմ ատել մահճակալ բերեն քնի։ Բայերթապահ, ես ո՞նց ես սովորացել, հա՞, որ մի հատ չէլ գալի ներկայանում։ Լավ, սերժանտներին ընջարանում շարվեն։ Դու էլ իրանց հետ, Մակարյան։ Լսում եմ։ Մասկո։ Անձնակազմի ստուգման Մատյանը պատրաստ է սա գալիս։ Լսում եմ։ Ձրում եք, Վաշտի տարածքում եք։ Բալի դրա խոսան ընդայի։ Տեսար ոնց էր խոսում հետս։ Լա, վերջ։ Արա բաբշում ես դրա չեմ կարա ծառեմ։ Տեսեցի, վերջ իա։ Սկաստ։ Ազատ։ Ուրեմն ասում ես չես կարա իմ հետ ծառայես, հա՞։ Պարոն սերժանտ։